Ձայնատրվում է Վճռաբեկ դատարանի դատավորի տեկնածու Լիաննա Հակոբյանին, տիկին Հակոբյան, միջև 20 րոպե համեցեք։ Այստեղ է տիկին Հակոբյան, համեցեք։ Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ներկաներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նույն կարգավիճակում, այսինքն Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուի կարգավիճակում մի քանի ամիս առաջ արդեն իրացրել եմ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 135 հոդվածով նախատեսված ելույթիս իրավունքը, նկատի ունենալով նաև այսօր թեկնածուների թվաքանակը, ձեռնպահ կմնամ ելույթիս իրավունքը չարաշահելուց։ Պարզապես կցանկանայի շեշտադրել, որ այսօրվա ընտրությունը առանձնահատուկ է նրանով, որ երեք թեկնածուի ընտրությամբ ձևավորվում է Վճռաբեկ դատարանի կառուցվածքային նոր միավոր։ Վերջապես ամբողջականանում է վարչական արդարադատության համակարգը, որպիսի հանգամանքը էլ ավելի կարևորություն է հաղորդում այսօրվա ընտրությանը։ Այսօրվա ընտրությամբ ավարտվում է Հայաստանի Հանրապետությունում վարչական արդարադատության մասնագիտացված համակարգի ձևավորումը, որի սկիզբը դրվել էր դեռևս 2008 թվականին Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի ստեղծմամբ։ Վարչական դատարանի ստեղծումից կարճ ժամանակ անց 2010 թվականին Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը իր 13/04/10 թվականի որոշմամբ արձանագրեց վարչական արդարադատության երկաստիճան համակարգի անարդյունավետությունը և ի կատարումն սահմանադրական դատարանի որոշման վարչական արդարադատության համակարգի արդյունավետությունը ապահովելու միջոց ընտրվեց վերաքնիչ ԱՑԱՆ-ի ստեղծումը։ Կցանկանայի նաև շեշտադրել, որ վարչական արդարադատությունը ունի մի շատ կարևոր առանձնահատկություն։ Բացի արդարադատությանը բնորոշ բուն գործառույթներից, այն է հանրային իրավական վեճերի լուծում, մարդու խախտված իրավունքի պաշտպանություն և վերականգնում, վարչական արդարադատությունը կոչված է նաև ապահովելու պետական կառավարման ողջ համակարգի կայունությունը, կատարելագործումը, ապահովելու օրինականության սկզբունքին հավատարիմ գործող հանրային ծառայող։ Մեկ նախադասությամբ վարչական արդարադատության արդյունավետությունը պայմանավորում է նաև պետական կառավարման համակարգի արդյունավետությունը, ձևավորում է օրինական վարքագիծ դրսևորող հանրային ծառայող։ Հետևաբար այս պալատի ստեղծումը, վարչական պալատի ստեղծումը կարևոր ներդրում է ոչ միայն վարչական արդարադատության, այլ նաև պետական կառավարման ողջ համակարգի արդյունավետությունն ապահովելու գործում։ Դատական նիստերից մեկի ժամանակ ինձ շատ մտահոգեց վարչական մարմիններից մեկի ներկայացի այն հայտարարությունը, որ վարչական մարմինները կաշկանդված չեն Հայաստանի Հանրապետության Վճռաբեկ դատարանի որոշումներով։ Ըստ ներկայացի դիրքորոշման Վճռաբեկ դատարանի դիրքորոշումներով, նախադեպային որոշումներով կաշկանդված են բացառապես ստորադաս դատական ԱՑԱՆ-ները։ Վարչական մարմինների նման մտածողությունը, նման մոտեցումը անընդունելի է։ Վարչական մարմինները պետք է անվերապահորեն ղեկավարվեն Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումներով, ինչը հնարավորություն կտա նախ վերնաթափել վարչական դատարանի ծանրաբեռնվածությունը, խուսափել անհիմն բողոքարկումներից, ինչն էլ իր հերթին հնարավորություն կտա նաև խնայել պետական ռեսուրսները։ Թերևս այսքանը։